Լվացքը պարանին է մնացել, իսկ տերերը լքել են տունը։ Թռչուններն անտառից փախչում են, որովհետև ռումբեր են որոտացել։ Սրանք տեսարաններ են Արցախից 44-օրյա պատերազմի և հետպատերազմյան օրերից։ Այս բոլոր ստեղծագործությունները պատրաստված են ռումբերի բեկորներից։ Ապակեգործ Սահակ Նազարյանը պատերազմից հետո է բեկորներն իր հետ բերել ու ինքն էլ չի հասկացել, թե ինչպես է քանդակների վերածել։ Որոշել է վաճառքի հանել ու ստացված հասույթը նվիրել վիրավորված տղաների առողջական հարցերի լուծմանը։ Չեմ ափսոսում, որ հանել եմ վաճառքի, որովհետև հասկանում եմ, որ այս ամեն ինչը գնալու է տղաներին օգնելու համար։ Իր շարքը Սահակը հենց այդպես էլ անվանում է՝ Հանուն, ինչպես ցուցահանդես վաճառքն են վերնագրել։ Ամեն ինչ Հանուն պատերազմի ժամանակ վիրավորված տղաների։ Ահա և նրանք, վիրավորված տղաները, իրենք էլ իրենց աշխատանքներն են բերել Հանուն իրենց նման բուժման կարիք ունեցող այլ տղաների։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում այս տղաների համար մեկնարկած բիզնես ծրագիրը հենց իրենք էլ կառավարում են, իրենք պատրաստում, վաճառում, գումարը տնորինում, այս անգամ որոշել են ամիսների իրենց աշխատանքը վաճառքի հանել ու նվիրել վետերանների հոսպիտալի կառուցման մեկնարկին։ Սա կոչվում է Եղիցի լույս։ Ճյուղը բերված է Չարենցի տուն-թանգարանի այգուց։ Ճյուղը ունի խաչի տեսք և ինքը խորհրդանշում է բարի և չարի պայքարը։ Ամենակարևոր նպատակը, որ այս ցուցահանդեսի հասույթը ամբողջովին փոխանցելու ենք մեր տանը, զինվորի տանը, Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնին, մեր ու մեր նման վիրավոր զինվորների հետագա բուժման և ապակերպման համար։ Յուրաքանչյուր կոմպոզիցիա վաճառելու ձեզ ուրախանում եմ, որ տվյալ կոմպոզիցիան վաճառվում է, քանի որ արդեն ես իմ մեջ մտածում եմ, որ արդեն մի ինչ-որ զինվորի կարողանում են դրանով։ Մենք դրա մեջ ավելի շատ հոգել ենք դրա։ Այդ աշխատանքներից բաժանվելուց այդքան ցավ չենք ապրում, որովհետև գիտենք, որ մեր մի մասնիկը տալիս են։ Սկզբում թիթեռներով կոմպոզիցիաները տղաները իրենց ֆիզիկական ու հոգեկան առողջության համար էին պատրաստում։ Պատերազմից հետո Միացյալ Նահանգներից Հելեն Արաքելյանը եկավ Հայաստան զինվորի տուն, որպեսզի ինչ-որ բանով աջակցի տղաներին, և այդպես սկսվեց։ Այսօր արդեն բիզնեսի վերածված ծրագիրը նաև բարեգործության է ծառայում, իսկ Հելենի տուն վերադարձը արդեն 10 ամիս շարունակ հետաձգվում է։ Ինձ համար իրոք հիմա շատ դժվար է, այնտեղ երկու տղա ունեմ, իսկ այստեղ շատ ավելի շատ տղաներ ունեմ։ Առաջին անգամ չէ, որ զինվորի տանը տարբեր արվեստագետներ, զինվորներ բարեգործական ցուցահանդես վաճառքի առաջարկ էին անում։ Այս անգամվա հասույթը մի նոր մեծ նախագծի է ուղղվելու։ Հայաստանում կբացվի վետերանների առաջին հոսպիտալը, որտեղ վիրավորված բոլոր տղաները կկարողանան լիարժեք բուժ սպասարկում ունենալ, չվախենալով սայլակով ատամնաբուժարան գնալու անհարմարությունից մինչև ամենաբարդ վիրահատությունը։ Վիրավորների թիվը ոչ պաշտոնական տվյալներով հասնում է շուրջ 10,000-ի և ունենք արդեն իսկ հաշմանդամ ճանաչված 1,411 զինվոր, ինչպես նաև ունենք նախկին պատերազմների ընթացքում 9,000 զին հաշմանդամ, ընդհանուր շահառուների թիվը հասնում է շուրջ 20,000-ի և մեր տղաները չունեն հաշմանդամներին հարմար որևէ հիվանդանոցային, այսպես ասած, կոմպլեքս համարի։ Զինվորի տունն արդեն կառավարությանն է դիմել խնդրանքով, որ անհատույց օգտագործման սկզբունքով շենք տրամադրի։ Մինչ այս հարցերի կարգավորումը Միացյալ Նահանգներում, Հայաստանում հիմնադրամներն ու կազմակերպությունները, զինվորներն ու արվեստագետները փորձում են այս ծրագրի իրագործման համար գումար հավաքել։ Գաբրիել Չեմբերջանը որոշել է նվիրաբերել արտ կազմակերպության հետ 2019-ին նախաձեռնած ամբողջ ցուցահանդեսի աշխատանքները։ Այդ կենտրոնում աշխատում են գրեթե բոլորը նվիրյալ են, ակամայց որոշում ես դու իրանց մասը դառնաս։ Զինվորներին նվիրված արվեստի գործերից ամենաթանկը պատերազմի ժամանակ զոհված Գևորգ Արշակյանի աշխատանքն է։ Կամավոր մեկնած Գևորգը իր աշխատանքով կյանքի շարունակություններ խորհրդանշել, սերը, ընտանիքը։ Չնայած մրցույթի պայմանին, որ մանեկենը ձևափոխել չէր կարելի, նա դեմ էր գնացել պայմանին և պատկերել մայրանալ պատրաստվող կնոջ։ Ռուզաննա Վարդերեսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։